Մայրը խոհանոցում է նաև մանկապարտեզում։ Պահեստի ծնունդ են ստանում նրա ներկայությամբ։ Աչկաչափը անցած պրակտիկա է։ Ուտելիքի չափաբաժինը որոշում են գրամի ճշգրտությամբ, նոր թվային կշերքով։ Բեկում է կատարվել այս ընթացքում մանկապարտեզներում։ Հաճախ ես ինքս ինձ եմ հայտնաբերում այն պահին, որ զայրույթ արդեն գրեթե շատ քիչ է լինում։ Քաղաքապետարանի աշխատակիցները արդեն 20 օր է անակնկալ այցելում են մանկապարտեզներ, որ տհաճ անակնկալներ չլինեն փոքրիկների սեղանին։ Այս խոհանոցում նախորդ օրվա ճաշից հետք չկա։ Գիշերը բացածել, ինչո՞ւ պիտի ապացուցեք, որ դա մանկապարտեզի մեղքը չի։ Ճիշտը ո՞րն է։ Ճիշտը մեկն է, որ այսօր չունեք, մի պատասխանեք, երկխոսության մեջ եք դառնում։ Տիկին Մատինյան, նման բան չի թույլատրվում։ Երեկվա ծնունդը պետք է պահվեր, մինչև նախաճաշից հետո նոր թափվեր։ Քեզանից չէր գոհաց։ Այստեղ միայն զգուշացնում են, օրեր առաջ միայն մանկապարտեզում մտել են խոհանոց ու խաշի հոտ առել, բացել են կացայի խուպը ու տեսել ոսկ օրմսի փոխարեն, տնորենը հեռացվել էր, հանդիպել են նաև շեղումների սննդակարգից։ Հայտնաբերեցինք, որ երեխաները շատ հաճախ էին փլավներ տարբեր տեսակի ուտում, և միսը մեկ անգամ էր կամ ընդհանրապես չկար, և մանկապարտեզների տնորեններ ազատվեցին աշխատանքից, ինչպես նաև կան մանկապարտեզների տնորեններ, որոնք կարգապահական տուժի ենթարկվեցին։ Թիվ 47 մանկապարտեզի ճաշարանում մոտ 400 երեխա է սնվում, ստուգումը թերացումներ չբացահայտեց։ Անակնկալ այցերը շարունակվելու են տարբեր օրերի ու ժամերի, թերացողները պատժվելու են։ Սպարտակ Գրիշյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական,